Գերաշնորհներ, հարգելի կոլեգաներ, շատ հետաքրքիր է այս տիպի ֆորմատները մարդկանց լսել, որոնց գիտես անուններով հեռվից, բայց այսպես այս հարթակը պատահական չէ, այս շարժումը ինքնաբուխ, հանուն արդարության և ճշմարտության, ընդեմ սպի և կեղծիքի։ Այդ սուտն ու կեղծիքը տասնամյակներ շարունակ նաև տնտեսության մեջ է եղել, տնտեսական գործակների մեջ է եղել, գործընկերների մեջ է եղել, պետություն հարկատու հարաբերություններում է եղել, տնային տնտեսությունների աշխատուժ առաջարկելու և որպես այդպիսին վաստակելու հարաբերությունների մեջ է եղել, եկել է այս ամբողջ հարաբերությունները մարդկայնացնելու ժամանակը։ Ես լսում էի նաև իմ լրագրող գործընկերների հարցերին, որտև ինքս էլ բնույթով լինելով տասնամյակների լրագրող, նաև ակադեմիական աշխարհի մարդ, այդ մոդելներով խոսելու և հարցեր տալու։ Հարգելիներս, լիբերալ արմատական մոդելը պարզապես մեր կարգի երկրներին ծնկի բերելու այն ֆորմատով, որը պարտադրվում է միջազգային համապատասխան կառույցների չտակները, հայտնի են, հայտնի դոնորներն են, նրանց ներկայացուցիչները այսօր էլ նստած են կենտրոնական բանկում, ֆինանսների նախարարությունում և ուշի ուշով հետևում են, որպեսի այն բալանսները, որի պայմանավորվածություններով տալիս են այդ փողերը, այդ պարտքերը, վարկերը, այսօր 12 միլիարդ դոլարի սահմաններում է կոնսոլիդացված պարտքը, տնային տնտեսությունների բիզնեսի պարտքը, եթե ավելացնենք, կրկնապատվում է, համարյա հնային հավասար է։ Սա ուղղակի ազգակործան քաղաքականությունների հետևանք է։ Եվ այն կառավարությունը, որ եկավ 18-ին այն լոզունգներով, որ ինքը կփոխի ստատուս կվոները, հայտվում նաև տնտեսության մեջ, գների ոլորտում, գների մեխանիզմի ոչինչ չի արվել, ընդհակառակը այս կաբինետի, որի արմատական քննադատներից մեկն էլ ես եմ, իր մոտ լավաստանում պարտք վերցնելը, վարկային խեղդողակը այսօր նաև կառավարության վզին է, եւ այն, որ ստրատեգիապես արդեն մեր երկիրը բյուջե պետությունը սնանք է, սուվերեն դեֆոլտի սահմանագծին է, դա տնտեսագետ, մասնագետ մարդկանց համար հստակ է, ինչ պետք է անել։ Ընդհանրապես ես կարծում եմ, քաղաքական փոփոխությունները ես լավատես եմ և իմ կոլեգաները, այն իմաստով, որ պետք է զանգվածային տոտալ ինստիտուցիոնալ տրանսֆորմացիայի այդ պրոցեսը ապահովել, պետք են օրենքներ, օրենսդրություն, որը սպասարկի այդ ամենը, օրենսդրությունը ամբողջությամբ ձևախախտված է, ըստ էության ասիմետրիկ ինչ-որ խմբերի շահերից բխեցնելով ձևավորվել են օրենքներ, որոնց մասին խոսեցին կոլեգաները։ Մաքսային ոլորտը ինչպիսին է, մենք դատարկեցինք արդյունաբերական պոտենցիալը, կտրատեցինք 90-ական, 2000-ական թվականներին վաճառեցինք, ըստ էության ոչնչացրեցինք արդյունաբերական աշխատատեղերը։ Կոլեգաների հետ ես համաձայն եմ, պետք է այո ռազմական արդյունաբերություն, մոբիլիզացիա տնտեսություն, բայց ինչպես, նախ պետք է արդյունաբերություն ստեղծել, դրա համար հստակ արդյունաբերական քաղաքականություն է անհրաժեշտ։ Մենք ես անձամբ և կոլեգաները բազմիցս առաջարկել ենք մոդելներ, ինչպես օրինակ հարկային լծակը պետք է լինի դիֆերենցված, հարկային լծակը մենք առևտրի մարդկանց ասում ենք, հարգելիներս, ՍԻԹ-ի սեփականատերեր, խոշորտանոցների սեփականատերեր, դուք չեք կարող ունենալ նույն շահույթներ այսպիսի երկրում, ինչ որ արտադրական բիզնես, դուք պետք է ավելի նվազ շահութաբերության տիրույթում գործեք, այդ լծակը կառավարության ձեռքին է, դա պետք է անել։ Մեզ պետք է, երբ Նիկոլ Փաշինյանը եկավ, ես հետևել եմ տնտեսական, հատկապես նրա խոսքին, ասես պետք է ռազմական խնդիրները, հիշում եք, լուծելու համար 2.5 միլիարդ դոլար, արեթ բա այս ընթացքում, այս 5 տարիների ընթացքում Ադրբեջանը շարունակել է 3 անգամ ավելի շատ առնվազն ծախսել ռազմական ոլորտի վրա, քան Հայաստանը 95 թվականից մինչև 44 օրյա պատերազմը, 6-7 անգամ ավելի է ծախսել Ադրբեջանը, ինչ էին մտածում մեր կառավարիչները։
Հետևաբար, տնտեսական մոդելը ես ամփոփ եմ ուղղակի, այնպիսին է, այսպես կոչված կլեպտոկրատիվ տնտեսական մոդել է ձևավորվել, որ դուք է ներառականությունից, Սրբազանը խոսեց արդարությունից, եկամուտների բաշխման եւ այլ եւ այլն, այո, հասարակության մեջ ծայրահեղ անհամաչափ է բաշխված, անարդար է բաշխված եւ քաղաքականությունը եւ բարեկեցությունը եւ եկամուտները։ Երբ եկավ Էլի Փաշինյանը, իմ լրագրող նախկին գոլեգան, նա խոստացավ սեփականության խնդիրը լուծել, եղել է խոսակցություն նրանց մարդկանց հետ, բայց մենք տեսնում ենք, որ այսօր խոշոր սեփականատերերը գրեթե բոլորը դատարաններում են, այնինչ պարզ լուծում կա համաներում ունեցվածքի, սեփականության, գույքի, երբ դու ասում ես այսքան է քո ակտիվների արժեքը, մենք տեսնում ենք այսքանը, դու կամավոր, պետք է բանակին, մեր երկրին, անվտանգությանը, հասարակական բարիք է պաշտպանվածությունը, անվտանգությունը, բանակաշինությունը, դրանք կտային, պետք է ուղղակի նորմալ դիալոգ, դրանք նոր, եթե գալիս ենք նոր փոփոխությունների իշխանության, առաջին պայմանը մենք գնում ենք սեփականատերերի սեփականության խնդրի լուծման, ու վերջ բանկային, վարկային համակարգի մասին։ Չգիտես, ասում ենք նետերը միշտ ուղում ենք կառավարության կողմը, կառավարությունների կողմը։ Ես հաշվել եմ, մոտ 43-44 նախարարություն է եղել գործել, 300-ից ավելի նախարարներ են եղել, որտեղ են նրանք, ինչ հարստություն են կուտակել, ինչ են արել, բազմապատկենք 3-4-ով փող նախարարներ, պատկերացնում եք ինչպիսի պրեսինգ է եղել բյուջեի վրա։ Եվ այդ կլեպտոկրատիան գործել է չունենալով ստրատեգիական հայացք։ Մենք ասում ենք, որ երկրորդ պայմանը սրբազանդ է, պետք է կառավարման համակարգը ուրճացված բեռնաթափել, հստակ գրելով, համաձայն եմ կոլեգաների հետ, հարկային համակարգը դիֆերենցել, թիրախավորել, այն բիզնեսները, որոնք իրենց կապիտալը տանեն արտադրության մեջ, կստեղծեն աշխատատեղեր, նաև դրանով հետ կտեղեն մեր բնակչությանը, որ այսօր սփռված Ռուսաստաններում, Եվրոպաներում շատերը դժգոհ են եւ այլ եւ այլ, բայց մարդիկ պետք է գան աշխատանք ունենան, արժանապատվ հաստակ ունենան։ Մենք ասում ենք ինչպես. դրամապարտային քաղաքականության ինստիտուտը, կենտրոնական բանկը եղել տասնամյակներ շարունակ պետություն պետության մեջ եւ մեր երկրի տնտեսության, հետեւաբար ամբողջ երկրի արտաքին կառավարումը առաջին հերթին իրականացվել է հենց կենտրոնական բանկի եւ իհարկե օրվա կառավարության միջոցով։ Կառավարությունները գալիս գնում են, կենտրոնական բանկի մարդիկ նստած շարունակում են իրենց գործը, չեմ ուզում ճակերտներով խոսել։ Ամփոփելով ասեմ, որ պետք են քաղաքական փոփոխություններ, արմատական փոփոխություններ, եթե դա չեղա, ուղղակի սպոնտան այսպիսի զիջումների միակողմանի, ուղղակի մենք մեր երկիրը կկորցնենք, եւ երբեմն հաճախ մեր Արցախի գոհեկաների հետ մենք դասախոսներ ունենք, համասանում խոսում ենք, երբ որ լսում ես, զգում ես աչքերի մեջ, տեսնում ես ինչ են կորցրել մարդիկ, եւ այսպես միտք հետեւյալն է, ինչու մենք դա չարեցինք, ինչու մենք սա չարեցինք։ Հիմա մեզ պետք է անել համախմբվելով եւ ակտիվանալով։ Շնորհակալություն։